Երևան քաղաքի, Շիրակի, Վայոց ձորի և Գեղարքունիքի մարզերի քրեական ոստիկանների ապօրինի պահվող զենք-զինամթերքը կամավոր հանձնելուն ուղղված բացատրական աշխատանքի վերջին շրջանի արդյունքները ներկայացնենք մեկ տեսաշարով։ Քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում կամավոր հանձնել են մեկ ինքնաձիգ, պայթուցիչով 7 նռնակ, մարտականի ձևափոխված ատրճանակ, մեկական օդաճնշիչ և մեկնարկային ատրճանակ, մեկ հրացան և տարբեր տրամաչափի 371 փամփուշտ։ Քրեական ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում հանձնել են երեք ինքնաձիգ, չորս ատրճանակ, պայթուցիչով երկու նռնակ և մեծ քանակի տարբեր տրամաչափերի փամփուշտ։ Քրեական ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչությունում հանձնել են մեկ ինքնաձիգ, երկու հրացան, պայթուցիչով երկու նռնակ, չորս պահունակ և 180 փամփուշտ։ Քրեական ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչությունում կամավոր հանձնել են մեկ ինքնաձիգ, երկու արկ, երկու նռնակ, փամփուշտներ և զինամթերք։ Ոստիկանության բացատրական աշխատանքն այս ուղղությամբ շարունակական է։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք-զինամթերք կամավոր հանձնողն ազատվում է քրեական պատասխանատվությունից։